Այս բայի դրությամբ ծնցումի ժամանակ երեխային առավոտ տանից դուրս կամ հենց անմիջապես տան շեմի քարերը թափել այ մերեխու վրա ուղիղամ ես չեմ կարողացել մերեխուն հանգստացնեմ աստված մի արաս այ մերեխուն բանելներ լավ էլ գիտեն մեր վիճակը ոնց է ինչ պետք է պատասխան տան ինձ չէ որ մենք ապագա զինվոր ենք մեծացնում այսա տարին 3 անգամ երեխան հիվանդանոց անգնում պատերին ձեռս տալիս սաղ ջուր 3 տարեկան երեխա էլ արդեն անկետան տեղ չունի վերջի անգամ մահամերձ հերոյի երեխուց մահամերձ հասցրել են Մուրացյանի հիվանդանոց շատ են երեխա էլ մեր շենքում այո այն շենքում է լիքն անմիջական մեր 5-րդ թարգում 20 քանի երեխա կա Մենք հիմա երեխան ով հնարավորություն ունեցել երեխաներին տարանել ենք։ Ես տեղ չունեմ, որտե տանեմ։ Ոչ մեկին չունեմ, ուր տանեմ իմ երեխուն։ 3 տարեկան երեխուն, 15 տարեկան երեխուն, այն մեկը ունի հնարավորություն մոտիկ բարեկամ ունի տարելա, բայց ես իմ երեխեքին ուր տանեմ։ Վնաս էս պահին իմ երեխան ա կրե։ Կարող եք նայել, չեմ էլ ձեր տվե։ Թափելա մի այլ կարգ, բանելը վերև ներքև ա դարել։ Որ այնից եկան, ի՞նչ խոսք տվեցին, ի՞նչ ասացին։ Դուրսը մնացեք, ասացին։ Դուրսը մնանք, բայց դուրս ինչքան մնանք։ Թոքաբորբով հիվանդ երեխուն ես ինչքան դուրսը պահեմ։ Հատկապես որ զանգում ես 911, տեղեկ ասում ես որ շենքը այսպես է վթարային եւ հնարավոր է ինչ-որ դեպքեր լինի, իրանք ասում են քանի որ 4-րդ կարգի վթարային է, խորհուրդ են տալիս ձեզ երեկոյան մնալ դուրսը։ Դուրս է բայց ես կար երեկոյան։ Նայեք, պատվալայիններում մնացող բնակիչ երեխաներ կեսը, այսինքն բնակիչներ, խոնավությունից բազմազան հիվանդություններ են ձեռք բերել։ Այդ հիվանդություններով ոնց կարող են իրանք դուրս մնալ երեկոյան։ Որտե՞ղ մնա։ Հիմա ասում եմ, ով հնարավորություն ունի, բարեկամ բանը, գնացել է իր տուն, որպեսզի գիշեր մնա։ Ով չունի, կամ պիտի մնա ստե Շենքի ներսում երեկոյան ասված չան ինչ որ մի բան լինի, կամ է դուրս մնա, ով որ հիվանդել է, բաբշե հիվանդություն ձեռք վերելու համար։ Կարող եմ բարձրանալ 5-րդ հարկին, եթե չեք վախենում։ Կարող եք բարձրանալ նայել ամեն ինչը տեղ։ Միասին գնանք մեր տունը նայել։ Նստած տեղը բալա։ Նստա ես նստած էի դիվանին, երկրաշարժը սենց որ ծնցում տվեց, ուժեղ ծնցում տվեց, բատ էց պատնչ լուսամուտի տակը, սաղ քարերը թապած գետնի, թռնահել ճնշումս բարձրացավ, ընկա գետին, հիմա ես վախենում եմ նույնիսկ տուն գնամ, բաղնիքի պատալոգը բացվելա, Ուզում եք եկեք միասին գնանք նայ։ Ես անկեղտ եմ ասում, հնարավորություն չունեմ ապրել։ Լավ է իմ երեխեքը ստեղ չեն, որ գնաթե բան ուղարկել եմ գյուղ, որ երեխեքին վտանգ չսպարի։ Ես ճանդամ գյուղ։ Ես իր վիճակի չեմ։ Ինչքան կա, 16 տարի է ստեղ ենք, այդ պետական մարդիկ, պաշտոնական մարդիկ գնում գալիս են, ոչ մի դրական պատասխան չեն տալիս։ Ինչ ոնց կա, մինչև երբ պետք է, կամ մահ, կամ ազատություն։ Հնարավոր չի եզեմի ապրել։ Կարող ու պատայի գիշեր մի հատ շուր բանը, էլ ուժեղ ցնցում լինի, կմնան պարկը։ Հիմի, պայն ոնց կլիմ, դուք մեզ ճակատագրի հետ Գոնե մի բան արի։ Չէ, իրանք մեր ճակատագրերի հետ խաղ են անում։ Այսքան զոհեր ունեցան, այսքան կորոնայից մի րոպե, հա, մոգ ջան, այսքան զոհեր ունեցան, այսքան կորոնայից մահեր ունեցան, չէ, երևի դրան դա իրանք համար քիչ է։ Մեր կյանքը իրանք համար այսինքն խաղալիք է։ Խաղալիք է, դեր են արում։ Այսքան երեխեք ունենք, այս պահի դրությամբ ես քանի մենակ 4 զինվոր ունենք մեր հարգից ուղարկելու։ Մեր հարգից ունենք, մենակ այս պահին ես մեր հարգյամ, ամբողջ շենքում հլը հաշվեք քանյած զինվոր ունենք ուղարկելու։ Չէ, ոնց որ իրանց համար սենց խաղալիք է, էլի, մեր երեխեքի կյանքը խաղալիք է։ Ես իմ համար չեմ մտածում, ես երեխու համար եմ մտածում, այն երեխեքի համար եմ մտածում, բայց այս պահին
իրոք շատ վատ վիճակում ենք, վտանգավոր վիճակում ենք։ Սիրելի կառավարություն, ուզում եմ ձեզ, սիրելի կառավարություն, կլնի վարչապետը, կլնեն նախարարները, կլնեն պատգամավորները, կարդացեք Աստվածաշնչից երկրորդ օրինացիք 28 գլուխը, Աստծո անեծքները, Աստծո օրհնությունները, Աստծո բարգությունները, ուշքի եկեք, ապաշխարեք։ Ես շրտով եմ ասում, ապաշխարեք։